Եկեք անկեղծ լինենք, թեև Արցախում երեկ կայացած խորհրդարանական ընտրությունների ընդամենը նախնական արդյունքներն են հրապարակվել, այդ արդյունքները արդեն կարելի է շատ հակիրճ բնութագրել այսպես. էական փոփոխություն առանց էական փոփոխության։ Նախ հենց փոփոխությունների մասին։ Հիմա եթե ասեմ, մինչև հիմա Ղարաբաղյան պարլամենտը ոչ պրոֆեսիոնալ էր, այս ընտրություններից հետո պրոֆեսիոնալ դարձավ, շատերը հաստատ կբողոքեն։ Նույն պատգամավորը, որը նույն կուսակցության ցուցակով վերընտրվել է, արդարացիորեն կասի, հայտ ինչպես եղավ, որ դեռ երեկ ես սիրողական մակարդակով էի օրենսդրական գործունեություն իրականացնում, մի գիշերում հանկարծ պրոֆեսիոնալ դարձա։ Այո, խոսքը ընդամենը այն մասին է, որ եթե մինչև այժմ արցախցի պատգամավորների մոտ կեսն էր ազգային ժողովից աշխատավարձ ստանում, այժմ բոլոր 33-ը կվարձատրվեն, որքան գիտեմ, միջին աշխատավարձը կազմելու է մոտավորապես 500 000 դրամ, նվազագույնից ուղիղ 10 անգամ ավելի, իսկ ինչու եմ ասում փոփոխություն առանց փոփոխության, հայաստանյան փորձից ելնելով, Երևանում ավելի շատ են հիմա ստանում, 700 000, բայց պատգամավոր կա, որի ձայնը ես ընդհանրապես երբեք չեմ լսել, չգիտեմ, միգուցե պարզապես ուշադրությամբ չեմ հետևել խորհրդարանական անցուդարձին։ Երկրորդ էական փոփոխությունը. Լեռնային Ղարաբաղի խորհրդարանը վերջապես դարձավ դասական պարլամենտ, որտեղ կա իշխող մեծամասնություն և կա ընդդիմություն, որը մինչև հիմա իսպառ բացակայում էր։ Էլի կարող եք ասել, փոփոխություն առանց փոփոխության, այսինքն երեք հոգով, այդ ինչ պիտի անեն ընդդիմադիրները, եթե հայաստանյան խորհրդարանում ընդդիմադիրները մի քանի տասնյակ են, էլի ոչինչ չեն կարողանում անել, մեծամասնությունը ինչ ուզում շատ հանգիստ անցկացնում է։ Կհամաձայնեմ միայն մասամբ։ Միանգամայն ճիշտ եք այն հարցում, որ հայաստանյան ընդդիմադիր խմբակցությունների գրեթե ոչ մի նախաձեռնություն չի ընդունվում։ Այսինքն, իշխանությունների մտածելակերպը այսքան տարի բացարձակ չի փոխվել ու առաջվա նման գործում է հանրահայտ պարզունակ սկզբունքը. Եթե ընդդիմությունը ինչ-որ բան է առաջարկում, ուրեմն դա ի սկզբան է սխալ ու անընդունելի է։ Ճշմարտության դեմ չմեղանչելու համար փաստեմ, որ վերջերս մի հաճելի բացառություն եղավ, երբ ընդդիմադիր պատգամավորներից մեկը առաջարկել էր ազգային ժողովի կանոնակարգում փոփոխություն մտցնել կապված կառավարության հարց ու պատասխանի հետ, արդարադատության նախարարությունը սովորության համաձայն բացասական եզրակացություններ ներկայացրել կառավարության նիստում ու հանկարծ վարչապետն ասաց. Բայց ի՞նչ վատ բան կա այս առաջարկի մեջ։ Շատ հետաքրքիր է հիմա պատկերացնել արդարադատության նախարարի և այն մասնագետների վիճակը, որոնք դեռ երեկ միանշանակ հիմնավորում էին, որ այս օրինագիծը բանի պետք չէ, հիմա նույն ջանադրությամբ պետք է հիմնավորեն տրամագծորեն հակառակը, որ շատ լավ էլ նախագիծ է, ծիծաղելի է, չէ, բայց այս մասին մի օր անպայման ավելի մանրամասն խոսենք, այժմ փաստեմ միայն, որ այնուամենայնիվ ընդդիմությունը ոչ միայն աշխուժացնում է խորհրդարանի տախտուկ աշխատանքը, այլև ստիպում է կառավարությանը առնվազն բացատրություններ տալ այն հարցերի շուրջ, որոնք բոլորից են հետաքրքրում։ Օրինակ, եթե Ռուսաստանը իջեցնում է գազի գինը, ինչու ես շարքային սպառողս ավելի քիչ չպիտի վճարեմ։ Այնպես որ կարծում եմ, այժմ կաշխուժանա նաև Ղարաբաղյան խորհրդարանի աշխատանքը, և ընդդիմության թեկուզ փոքրատիվ պատգամավորների շնորհիվ արցախցիներն էլ հնարավորություն կունենան ստանալ իրենց հուզող շատ հարցերի պատասխանները։ Մնացած առումներով Ղարաբաղյանը այս ընտրություններից հետո, այո, փոփոխություններ գրեթե չկան, նույն երեք իշխող կուսակցությունները գրեթե նույն դասավորությամբ տեղ գտան պարլամենտում, այնպես որ քաղաքականության փոփոխություն Ստեփանակերտում չի սպասվում։ Կարելի է սա տարբեր կերպ մեկնաբանել, մեկը կասի լճացումը շարունակվելու է, մյուսը կհակադարձի, թե պահպանվելու է կայունությունը, ինչը չափազանց կարևոր է այն պայմաններում, որոնցում գտնվում է Արցախը։ Համաձայն եք, թե առաջին, թե երկրորդ տեսակետի կողմնակիցները իրենց ծանրակշիռ փաստարկները ունեն,
Ու նաև թույլ տվեք մի երկու խոսք դասից հնչած գնահատականների մասին։ Երբ մենք փորձում ենք լրջորեն վերլուծել, ասենք, Ամերիկյան պետ դեպարտամենտի, Եվրամիության կամ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունները, միշտ պետք է հաշվի առնենք մի հանգամանք. Ղարաբաղը աշխարի միակ չճանաչված հանրապետությունը չէ, ու աշխարը մինչև այժմ չի կարողանում կողմնորոշվել։ Լավ, ինչ անենք այս չճանաչվածների հետ։ Գիտեք, չճանաչված հանրապետությունները միշտ նմանեցրել եմ չճանաչված թռչող օբյեկտներին, երևի այն պատճառով, որ երկուսի մեջ էլ կա չճանաչված բառը, այսինքն կան թե չկան այդ չճանաչվածները աշխարի համար բացարձակ ոչ մի նշանակություն չունի, ու աշխարը սկսում է հիշել չճանաչված տարածքների մասին միայն այն ժամանակ, երբ դրանց հետ կապված ինչ-որ բան է կատարվում։ Սովորաբար երկու այդպիսի առիթ է լինում, կամ ռազմական գործողություններ, կամ ընտրություններ։ Երկու դեպքում էլ միջազգային հանրությունը ստիպված է լինում ինչ-որ կերպ արձագանքել։ Հենց դրա համար էլ միշտ ասել եմ, այդքան լուրջ մի ընդունեք այդ հայտարարությունները, եկեք ուրախանանք հենց միայն այն փաստով, որ այս անգամ միջազգային արձագանքի առիթը ոչ թե ռազմական գործողություններն են, այլ ընտրությունները, չէ՞ որ տարբեր երկրներից տասնյակ մարդիկ են գալիս այդ ընտրություններին հետևելու ու տեսնում են, որ այս չճանաչված ղարաբաղցիները ոչ մի վատ բան չեն անում, իրենց ուզած իշխանություններին են ընտրում, ինչպես ընդունված է ողջ քաղաքակիրթ աշխարում։ Ու գիտեք, թե հատկապես ո՞ր երկրի ներկայությունն է ամենից շատ կարևորում։ Ոչ, Ավստրիայինը չէ, աշխարի մյուս ամենակարևոր պետության, Հայաստանի։ Ստեփանակերտում արված մի լուսանկար տեսա այսօր, կարծեմ 10-ից ավելի պատգամավոր էր գնացել Երևանից, դա շատ օգտակար է, մերոնց համար է օգտակար, որովհետև գիտեք, չէ, թե որն է հայաստանյան և ղարաբաղյան ընտրությունների հիմնական տարբերությունը։ Մեզ մոտ ցանկացած ընտրություններից հետո նույն դժգոհությունն է, կեղծել են Ղարաբաղից այսօր։ Ճնշումների մասին գանգատ լսեցինք, բայց ակնհայտ կեղծիքի մասին այնուամենայնիվ ոչ ոք չէր խոսում։ Ու սա է ամենաեականը, ով ուզում է թող ընտրվի, միայն թե իմանանք, որ իրոք ընտրվել է, ու հետո չգնանք սրճարաններում նստենք ու հայհոյենք մեր իսկ ընտրած մարդկանց։ Հոդեմ չեք։